Շնորհակալություն։ Տիկին Սարգսյան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ արդեն կիրառել եք նման սարքավորումներ եւ բավականին արդյունավետ միջոց են։ Կարող եք նշել մոտավորապես միջին արժեքը, ինչ կարժենա մեկ սարքավորումը եւ արդյոք մենք ունենք ներպետական մատակարարներ։ Շնորհակալություն Տիկին Ղազարյան, շատ կարևոր հարց եք բարձրացնում։ Ըստ էության մենք համալիր ասելով նկատի ունենք թե ծրագրային լուծումը, թե սերվերային համապատասխան տնտեսությունը, որը պետք է լինի, թե բուն ձեռնաշղթան եւ դրան համալրող սարքավորումները եւ ըստ նախնական շատ խոշոր տեղեկատվության շուրջ 2 միլիոն դրամ ընդհանուր համալիրի համար կպահանջվի այս տեսանկյունից, բայց ամբողջական ներդրման տեսանկյունից, ինչպես նշեցի, շուրջ 560 միլիոն դրամ կպահանջվի։ Նշեմ նաև, որ այս տեսանկյունից մենք ուսումնասիրել ենք նաև միջազգային պրակտիկան եւ նաև մեր ներպետական պրակտիկան, ներպետական մատակարարող, որպես այդպիսին հենց էլեկտրոնային հսկողության միջոց արտադրող չունենք։ Դեռևս քրեական դատավարության օրենսգրքի շրջանակներում փորձում էինք գտնել ներպետական մատակարարներ, որպեսզի կարողանայինք այս խումբ միջոցները ձեռք բերել հենց ներսից, մեր հանրապետության արտադրողներից։ Փորձ ունեցանք, բայց ոչ այդքան հաջող, այսինքն կատարելագործման տեղ դեռևս ունենք եւ հիմնական, այսպես ասեմ, մատակարարները միջազգային մատակարարներն են եւ քրեական դատավարության օրենսգրքի շրջանակներում եւս տեղի արտադրողից ձեռք չենք բերել, ձեռք է բերվել դրսի ընկերության կողմից մատակարարվող ապրանքը, բայց լիահույս եմ, որ հաշվի առնելով այն, որ էլեկտրոնային հսկողության միջոցների կիրառումը արդյունավետ է եւ այս տեսանկյունից շատ կարեւոր է բազմացնել, այսպես ասեմ, այս պրակտիկան եւ ըստ անհրաժեշտության բնականաբար կիրառել սա, մենք կունենանք նաեւ ներպետական մատակարարների զարգացում այս ուղղությամբ եւս։